Բարև ձեզ, ես ուզում եմ մի քիչ խոսենք գաստրոսկոպիայի մասին, մանկաբուժական պրակտիկայում։ Գաստրոսկոպիան երեխաների մոտ կատարվում է կերակրափող ստամոք 12 մարդնի աղիքի հետազոտման անհրաժեշտության դեպքում։ Հետազոտությունը կատարվում է ժամանակակից սարքավորումներով, որոնք թույլ են տալիս հաջորդաբար տեսանելի զննելու լորձաթաղանթը կերակրափողի, ստամոքսի և 12 մատնյա աղով։ Հետազոտությունը կատարվում է ինչպես ընդհանուր ազգայացմամբ, այնպես էլ որոշ դեպքերում կատարվում է առանց սեդացիայի։ Երեխաները սովորաբար ընդհանուր ազգայացման դեպքում, երբ որ կատարվում է գաստրոսկոպիան ընդհանուր ազգայացմամբ, հետազոտությունը տանում են շատ հեշտ և առանց ավելորդ ցավերի, ստրեսերի և անհանգստության։ Բայց նաև որոշ դեպքերում, երբ որ լինում է այնպես, որ պետք է կատարենք հետազոտությունը առանց ընդհանուր ազգայացման, առանց սեդացիայի, այդ դեպքերում երեխաները մեծամասնությամբ տանում են բավականին հեշտ և շուտ մոռանում են այդ փոքր անհանգստությունը, որ լինում է հետազոտության ժամանակ, և ավելորդ բարդ ինչ-որ ստրեսների երեխաները հեշտությամբ կարելի ասել տանում են այդ հետազոտությունը։ Էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիա։ Ուրեմն, այս հետազոտությունը անհրաժեշտ է լինում բժշկին երկու դեպքերում։ Պլանային կարող է նշանակվել և հրատապ։ Պլանային գաստրոսկոպիա նշանակվում է այն դեպքերում, երբ որ անհրաժեշտություն կա ճշտելու երեխայի գանգատների պատճառը։ Դա կարող է լինել պարբերաբար կրկնվող փորացավերի ժամանակ, պարբերաբար կրկնվող պսխումների, հետ հոսքի, ռեֆլուքսի, այսինքն երբ որ ստամոքսից հեղուկ պարունակությունը հեշտությամբ գալիս է կերակրափող, և այդ դեպքում երեխաները կարող են նշել ցավ կրծոսկրի հատվածում և այրոցի զգացողություն։ Հաջորդ պլանային հետազոտությունը գաստրոսկոպիան կարող է լինել, եթե կա անհրաժեշտություն դինամիկ հսկողության, եթե կա արդեն ճշտված դիագնոզը երեխայի և անհրաժեշտ է հսկել, թե ինչպես է գնում տվյալ հիվանդության լավացումը, ընթացքը։ Որոշ դեպքերում լինում է քաշի անկում, այդ դեպքերում էլի կարելի է նշանակել գաստրոսկոպիա որոշ ճշգրտումների համար։ Եթե կա լեղուղիների, ենթաստամոքսային գեղձի, այդ օրգանների ինչ-որ հիվանդություններ, այդ դեպքում էլի ցուցված է պլանային գաստրոսկոպիա։ Հրատապ կարելի է համարել այն դեպքերը, երբ որ կա արյունային փսխում, այսինքն փսխման զանգվածի մեջ լինում է արյունի հետքեր։ Հաջորդը իհարկե, եթե կա կասկած, որ կերակրափողում կամ ստամոքսում կա օտար մարմին։ Եվ իհարկե մեր կլինիկայում դա շատ հաճախ է հանդիպում, քանի որ մեր մուրացան կլինիկայում կա թունաբանական բաժին, հաճախ ընդունում են երեխաներ, որոնք պատահաբար թե չգիտակցելով խմում են քիմիական նյութեր տարբեր և տարբեր աստիճանի կերակրափողի և ստամոքսի
արվածքներով ընդունվում են մեր հիվանդանոց։ Այդ դեպքում իհարկե ցուցում կա հրատապ էզոֆագոգաստրոսկոպիայի։ Ուրեմն այս հետազոտությունը կատարվում է ժամանակակից ճկվող էզոֆագոգաստրոսկոպերով, որոնք մանկական են և շատ ինֆորմատիվ են, 0.5-ից մինչև 1-3 սանտիմետր տրամաչափով, իրանք բավականին արդյունավետ են և շատ ինֆորմատիվ։ Սովորաբար մենք բոլոր այս հետազոտության առանձնահատկությունները և պայմանները խոսում ենք և պատմում, բացատրում ենք փոքր պացիենտների ծնողներին, ասում ենք, որ իրանք տեղյակ լինեն, ինչ է սպասվում, ինչ հետազոտություն է, որպեսզի միասին որոշենք ամենաարդյունավետ և ամենաանվտանգ հետազոտության ձևը փոքր պացիենտի համար, այսինքն դա լինելու է ընդհանուր անզգայացմամբ, թե լինելու է տեղային առանց սեդացիայի այդ հետազոտությունը։ Շատ կարևոր հետազոտություն է, մեր կլինիկայում բավականին հաճախ ենք մենք սա կատարում և բժիշկներին շատ ինֆորմատիվ, շատ օգնում է դիագնոզի և շատ դեպքերում կարելի ասել անփոխարինելի հետազոտություն է։ Եվ երեխաները բավականին հեշտությամբ առանց ավելորդ ստրեսների տանում են և առանց սեդացիայի գաստրոսկոպիան։